Պրոստը իրեք Լեննագանցի։ Պրոստը կոֆե կենտրոն։ Ու համայն հայոց հաշվապահ Մարիաննան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչի՞ պիտի գյումրեցի բիզնեսմենները իրանց հաշվապահությունը հենց ձեզի վստահեն, Մարիաննա ջան։ ՏԲԷ-ում, եթե մենք տիրապետենք եւ պետական գնումներին, եւ հաշվապահությանը։ Ապահովությունն է լավ բան է, Լեննագանցին է ապահովություն սիրեկը, բայց լսիր ինչ պատասխանեց բելում։ Շատ Լեննագանցի հաշվապահ էլ։ Ես վստահել եմ, համենայն դեպս դուք է վստահեք։ Մարիաննա ջան, ամենաշատը հաշիվ դուրս գրելուց նպատակ դաշտում ինչ կգրեն գյումրեցիները։ Հյուրասիրություն։ Սեղանի Ավել փող։ կխրգե, չէ՞։ Դաժե մի հատ է պլյուս 10% կենե պետությանը հյուրասիրել։ Անպայման։ Մարիաննա ջան, պետությունը հատուկ գյումրեցիների համար ինչ հարգեր ունի մշակած։ Ճոխության հարկ, որովհետեւ մենք ճոխն ենք սիրում ամեն ինչի շատ։ Գալող գովալու հարկ։ Պատկերացնես ինչքան հարգը բարձր կեղնի նոր համար։ Ահա, բարձր։ Շքեղության հարգն էլ է Այնտեղ փողը գյումրեցիների։ շատ է, չէ՞։ Անպայման, անպայման։ Գյումրեցին բիզնեսում, թե գյումրեցին բեմում։ Շոու բիզնեսում։ Միքս։ Այսինքն դուք շոու բիզնեսի արտիստներին է հաշվապահություն կենեք, հա։ Միանշանակ։ Հասկացա, շոու բիզնեսյան արտիստներ, եթե դու լեննագանցի ես։ Մարիաննա ջան, Երևանցի անած ձեռներից այն չի պիտի դիմեք գյումրեցի հաշվապահին։ Որովհետև գյումրեցիները ազնիվ են, նվիրված են, սրտացավ են։ Ճիշտ է, չեն խաբել, էլի։ Չեն խաբել։ Հաշվապահությունը Մնագը շատ ճիշտ գլուխ կենեն։ չկովան լեննագանցիները ված չզգան։ Ձեր օգնությամբ գյումրեցիները պետության հետ կունենան Հուսալի, վստահելի հարաբերություն։ Լավ հարաբերություն է, այսինքն պետության հետ կսկսեն ընկերություն լինել, էլի մեծ աղբեր եք, էլի սպես ասած։ Քիկունք ենք։ Ես պետության հետ մի լավ հարաբերությունների մեջ եմ, որտեվ հաշվապահությունս բիզնես պերոն կենե։ Հանգիստ հարգեր վճարենք դե վсё։ Իսկ հիմա հարց լեննագանցի երենից։ Մարիաննա ջան, ինչ կնշանակե դողպաս։ Աղոնիկ պահող։ Աղոնիկ պահող, թերցնող, ծախող։ Սպիտակ անուրջները նայած մարդիկ, խնդրում եմ կոմենտներում գրեք։ Իսկ հիմա հարց մեր նախորդ գովազդային հյուրից, Ֆամի գրուպից։ Ներկայիս Գորկու փողոցը ժամանակին անվանվել է Կինո Երևան։ Ինչու՞։ Կինո թատրոնն է եղել։ Երևանից կինո են բերել այդտեղ։ Այո։ Եթե մենք ճիշտ պատասխանեցինք ու դու գիտես պատասխանը, մեկնաբանության դաշտում գրեք Գյումրի, մենք սիրում ենք քեզ։ Իսկ հիմա հարց մեր հաջորդ գովազդային հյուրին։ Մայր Հայաստանը դեմքով նայում է դեպի Գյումրիին, իսկ հետևից դեպի Թուրքիան նայող հատվածում ինչ պատկեր է։ Արա շատ հաշվապահի տեքստեր, չէ՞։ Իրական։ Շատ պետական բաներ։ Պրոստը իրենք լեննագանցի ենք։ Ու պրոստը կոֆե կենտրոններեցինք Գյումրիում Բիզնես Պրոյի հետ։ Բիզնես Պրոյին վստահեք, մեր ընկերներն են ու ամենակարևորը ազնիվ են։ Մարիաննա ջան, Սիրում եմ բոլորիդ ու ձեր կողքին ենք։